շարունակում ենք դատական նիստը, նաև դատական նիստի ներկայացավ մեղադրյալի պաշտպանը, նաև հանրային մեղադրող, հարգելի մեղադրող, ձեզ է հանձնարարվել նաև։ Դատախազության դատախազ Արտուշ Կարապետյան, մեղադրական եզրակացությունը կողմից չի հաստատվում, ներկայացնում եմ մարզի դատախազի կողմից տրված համապատասխան հանձնարարությունը, համաձայն որի մեղադրանքի պաշտպանությունը այժմ հանձնարարվել է ինձ։ Շնորհակալություն։ Ներկայացնում ենք գործի նյութերին։ Պարոն Կարապետյան, մի շարք հարցեր են քննարկման առնվել, այդ թվում ինքնաբացարկի, բացարկի, վարորդին պաշտպանի մասնակցության հարցեր, որևիցե միջնորդություն ունեք այդ Նման միջնորդություններ չունեմ։ Պաշտպանության կողմը հանրային մեղադրողի բացարկի հետ կապված ակտակ չէ հիմքերը, հետևաբար դատարանն արձանագրեց նաև այդ հանգամանքը և անցնում է գործի քննություն շարունակելուն։ Նախորդ դատական նիստում Էդիկ Ավյանի վերջացած անցում ուղարկվել էր ոստիկանության համապատասխան ստորաբաժանման միջոցով, որպեսզի հանձնեն։ Ներկայացել է վկան Էդիկ Ավյանը։ Այո։ Դուք խնդրեմ մոտեցեք ամբիոնի։ Ձեր անունը, հայրը։ Ավյան Լևոն Ավետիսի։ Անձը հաստատող փաստաթուղթ։ Անձնագիր, ներկայացրեք։ Ներկայացրեց անձը հաստատող փաստաթուղթ։ Էդուարդ, լռություն, Էդուարդ Ավյանի վերաբերյալ և անձնագիրը վերադարձնում ենք ձեզ։ Դուք դատարան հրավիրվել եք հարցաքննության որպես վկա, ով իրավունքներ և պարտականություններ, մասնավորապես իրավունք ունեք դատարան ներկայանալ փաստաբանների հետ, դրա անհրաժեշտությունը կգտնենք, իրավունք ունեք ցուցմունք տալ օգտվել համապատասխան փաստաթղթերից, կազմել ցուցադրել սխեմաներ, նաև ծանոթանալ դատական նիստի արձանագրության այն մասով, որը վերաբերելի է ձեզ, ինչպես նաև ունեք պարտականություններ, դատական նիստի դահլիճում պահպանել կարգ ու կանոն, տալ ցուցմունք, դատարանը ձեզ պարզաբանում է, որ ցուցմունք տալու, նաև ցուցմունք տալուց ապօրինի հրաժարվելու դեպքում նախատեսված է քրեական պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 503, 504-րդ հոդվածների սահմանված կարգով, նաև դատարանը ձեզ պարզաբանում է, որ եթե կհնչեն հարցեր, որոնք ողջամտորեն կարող են վերաբերելի լինել ձեզ կամ ձեր մերձավոր ազգականներին, նաև կարող եք այդ հարցերին չպատասխանել։ Պարզ է, հարգելի վկա։ Ձեզ է ներկայացնում համապատասխան արձանագրություն, այն բարձրաձայն կարդում եք, նոր ստորագրում։ Բարձրաձայն կարդացեք, նոր ստորագրեք։ Հայերեն չեմ կարող։ Ինչպես։ Հայերեն չեմ կարող։ Այդ դեպքում բանավոր խոսքը նորմալ է ձեր։ Հայերեն հասկանում եք։ Հիմա խոսում եք, հասկանում եք։ Ի՞նչն է խնդիրը։ Ընդհանրապես հայերեն տառեր չգիտեք, թե ուղղակի այդ դեպքում դուք պարտավոր եք ասել ճշմարտությունը, դատարանը Հայերեն չեմ հասկանում։ Դա չեմ ասում։ Լսեք դատարանը։ Կրկնենք, որ պարտավոր եք ասել ճշմարտությունը, դա ընդամենը։ Պարտավոր եմ։ Ասել ճշմարտությունը, ողջ ճշմարտությունը, ինչպես։ Պարտավոր եմ ասել։ Ճշմարտություն, կրկնեմ դատարանը, ողջ ճշմարտությունը, ոչինչ բացի ճշմարտությունից։ Ոչինչ բացի ճշմարտությունից։ Պարզ է, դա է արձանագրված այդտեղ, որ դուք պետք է ասեք ճիշտը։ Հասկանալի է ձեզ։ Ստորագրություն կարող եք, կարողանում եք, ձեր անձնական կարողանում եք երեք։ Ամեն դեպքում ձեր միջադատական վարույթում տրված ցուցմունքի հետ կապված վերջնամասում նաև գրառում է կատարված, կարդացի ճիշտ է, ստորագրում եմ։ Դուք եք գրել դա։ Այսինքն որոշակիորեն նաև Կարողանում եք։ Չեմ կարող։ Լավ կարդալ, հա։ Լավ, ինչ-որ թարգմանիչ կա, ինչ-որ խնդիր կա, առնչվելու, շփվելու, չկա, կա դա։ Ձեզ պարզ է ինչ վարույթի շրջանակում եք հրավիրվել հարցաքննության։ Պարզ է ինչ գործ է։ Վարույթի մասնակիցներին, մասնավորապես մեղադրյալ Սերգեյ Պապանյանին ճանաչել եք։ Այո։ Հարաբերությունները նորմալ։ Իսկ տուժող Նայիրի Նիկողոսյանին հարաբերությունները ձեր նորմալ է։ Այդ դեպքում արդեն, քանի որ ձեզ պարզ է նաև թե ինչ վարույթի շրջանակներում եք հրավիրվել դատական հարցաքննության, լսում ենք ձեզ, նաև միջադատական վարույթում եք հարցաքննվել, և եթե պարզ է ինչ հանգամանքների շուրջ է, լսում ենք ձեզ, եթե հարցեր կունենան, կողմերը հարցեր տալու իրավունք ունեն։ Հասկացա՞ք, թե ոչ։ Լսում ենք ձեզ։ Ես օրինակ գնացել էի, Հա, այն ինչ որ գիտեք, մեկը ասեք։ Կարող ես ինչ բան անի, ինչ ձև եմ ասեմ։ Մի ասում եմ, գնացել եկել ենք, ընտանեկան կապեր արել։ Գնացել եկել ենք։ Հետո տենց իրար ճիշտ չեն հասկացել, հետո ինքը գնաց ինձ ասավ, գնա այս ասա, գնա այն ասա, հետո որ ես որ մի խոսք ինձ ասում ա, գնա այս ասա, գնա այն ասա, գնամ ինչ ասեմ, որ չեմ տեսել, չգիտեմ։ Ես ինչ տեսել եմ, այն խոսքի տեսածը, խոսքի տեսել եմ, որ իրար հետ խոսքի, դաժե իրիկունը որ զանգել են, ասել են, եղեն, ոտը ցավում ա, ձեռն ա ցավում, արի տանենք հիվանդանոց։ Հենց է եղել։ Տարել խոսքի հիվանդանոց, բան, հենց բան եմ արել։ Ինչ ոնց ունեցել են, խոսքի զանգել են, ասել, ես չունեմ, մեկն էլ փող չկա, բան, խոսքի տվել են։ Այլ ասելիք ունեք։ Այդ դեպքում ասել միջոցով շնորհակալ եմ, քանի որ մոլանքին ներկայացած ապացույցներ, առաջինը հարցը տալու ժամանակ դատական վերաբանում մեղադրանքի կողմը։ Հիմա հարցը լսեք եւ ասել միջոցով շարունակեք։ Պարզ է։ Շարունակեք։ Հայ Ավեյան, վերջին անգամ երբ եք տեսել մեղադիրը Բաբալյան։ Մոտավոր։ Մի օր առաջ, 10 օր առաջ, ամիսներ առաջ։ Մի 6 ամիս առաջ։ 6 ամիս։ Այ որտեղից եք ճանաչում վերջինիս։ Ծանոթացել եմ։ Երբանից եք ճանաչում։ Այն ինչ հանգամանքներում եք ծանոթացել, ինչպես կբնութագրեք վերջինիս, ինչ հարաբերությունների մեջ եք գտնվել ու ներկա պահին ինչ հարաբերությունների մեջ եք գտնվում նրա հետ, կմանրամասնեք։ Նորմալ, նորմալ հարաբերություն ծանոթացել եմ, ընկերուհիներ ծանոթացել եմ։ Հետո ընթացքում էլ որ լավությունը ցանամ, էլ լավությունը վերջում լավությունը դառնում։ Այ լավություն ասելով, ինչ նկատում եք, ինչ լավություն եք ասել։ Խոսքի իրան է, որ դաժե խոսքի ամեն ինչ, ինչ իրան պետք ա եղել, խոսքի զանգել է ինձ, ես խոսքի իր համար, այն որ մորս չի եղել, բայց խոսքի ճարել եմ, խոսքի ասել, ես մարդը ուզում ա խոսքի տանել, ինչ ուզել ա խոսքի իր համար բերեմ կարել, իսյա խոսքի խանութից բան բերեմ կարել, կարել բերել խոսքի։ Այ տեսեք, հարգելի վկա, նախաքննության ընթացքում քննիչի մոտ ցուցմունք եք գրել դուք, ու ներառյալ ձեր հարաբերությունների, դեպքի հանգամանքների շուրջ, նախազգուշացված լինելով, իհարկե սուտ ցուցմունք տալու համար նախատեսված քրեական պատասխանատվության մասին։ Ինչ որ հայտնել եք իրականությանը համապատասխանող տվյալներ եք հայտնել նախաքննության մարմնին։ Հա։ Այ Պապանյանի եւ վերջինիս կնոջ հարաբերությունների մասին ձեզ ինչ է հայտնել։ Այ նախաքննության ընթացքում ինչ եք հայտնել։ Կհայտնեք նաև դատարանում։ Փորձեք հիշել։ Ինչ հարաբերությունների մեջ են գտնվել, վեճ վիճաբանություններ վերջիններիս մեջ եղել են արդյոք, եթե եղել են, ականատես եղել եք դուք կամ ինչ-որ տեղից իմացել եք այդ մասին։ Ես դեռ ինձ որ իրան բան չի ասում, Ստեփանովան ոստիկանությունից որ բան չի, դա ասում է, որ եղել է խոսքի դաժե, որ իրիկունը, որ զանգել են ասել են, այլ եղան բժշկի խոսքի բան, որ տարել են, եղել է։ Այդ որ երեխային կանչել են, որ տանեք հիվանդանոց, այդ ժամանակ վեճ վիճաբանության ինչ-որ այդպիսի երևույթ տեղի ունեցել է, Հա։ Այ կհիշեք, ինչպես է դրսևորվել այդ վեճը։ Գոռոցներով, հայհոյանքներով, հարվածներով, քաշքշուկով։ Ոնց երկար ժամանակ անցել։ Ну, ինչքան որ հիշում եք, պարզ է, որ ժամանակը օբյեկտիվ, սպասեք, հարգելի վկա, ու ժամանակ անցել է, պարզ է, բայց ընդհանուր համենայն դեպս պատկերը ձեզ բնականորեն պետք է որ հիշելի լինի։ Այ ինչ եք տեսել, ինչի եք ականատես եղել, ձեր բառերով, ձեր մոտ տպավորությունը, որ առաջացել է ընտանեկան վեճ վիճաբանությունից, ինչպիսին է եղել։ Դե պետք է բան որ ասա, խփել են ծեծել ա, եղեն որ խոսքի ձեռը ցավալուց ա եղել, տենց ասա որ խոսքի խփել ա բան, որ լավ չէր այդ աղջիկը էլի, ինձ ասում են, բայց լավ չէր այդ աղջիկը։ Ու այդ դուք տեսել եք, որ վերջինս օրինակ ընկճված վիճակում է, ճնշված վիճակում է, հարվածի հետքեր վերջինիս վրա, կամ որ ձեր ներկայությամբ հարված տեղի ունենա, տեսել եք։ Չեմ հիշում։ Չեք հիշում, բայց այդ ընկճված վիճակը ֆիքսել եք։ Հա, որ հասցենց բան եմ, տպավորվել ամ, որ բանը նեղված է, խոսքի ինչ-որ մի հարց շուրջ խոսքի նեղված է։ Ահա։ Այ եղել ա, որ ձեզ զանգահարի Պապանյանը ինչ-որ դեղեր ուզի։ Հա։ Այ ում համար է նախատեսված այդ դեղերը։ Պապանյան, ինչ զանգել է, Սասուն ինչ-որ ասել է Լիլիթին, որ նրան են զանգի ինձ, ինձ էլ հիմա տեղ են տարել։ Չէ, այ երեխայից բացի, վերջինիս կնոջ համար ինչ-որ տեղ հարկավոր լինի, որ դուք տանեք։ Ճիշտ է։ Կապ չունի ինչ տեղ, առողջության հետ կապված, վնասվածք ստացած լինելու հետ պայմանավորված։ Չէ, չեմ։ Չէ, նշեցիք, այնքան հարաբերությունները համենայն դեպս այնպիսին են եղել, որ լավություններ եք արել։ Այ նաև նշեցիք, որ վերջում դա վատություն է դառնում։ Այ ինչով է պայմանավորված, որ այդ լավությունը այդպես եք որակում, որ վատություն է դառնել, վերջում վատություն է դառնել, այ ինչով է պայմանավորված այդ ձեր մտայնությունը։ Ոչ, դա ես եմ տենց մտածում, որովհետև ինքն որ խոսքը ինձ գյողում էր վերջերը միայն, որ խոսքը զանգում այն գնայից ասա գնային ասա, որ ես բանը Այ ով է զանգում կնոջ։ Պապանյան Սասունը։ Այ Պապանյան Սասունը ինչ է զանգել ասել։ Զանգում է, ասում է գնա սենց ասա, հենց ասա, ես որ բան չեմ խոսքի գնա ասեմ։ Ում ասեք։ Յանի գնա որ բան չեմ խոսքի քեզ կանչում եմ, մեր մոտի խոսքի նրանից համ իրանք գնում են խոսքի։ Բողոք են ներկայացնում ի վրա, որ յանի մետոդես արել են, արել են, արել։ Ես ասում եմ, չկամ էլ։ Այ դուք կաշկանդված եղել եք նախկինում կամ հիմա կաշկանդվածություն ունեք Պապանյանից, որ հիմա ճշմարտությունը հայտնեք դատարանում ու նաև դատավարության մասնակից։ Իրանց բաներ զգուշացրել եմ, ասել եմ, եկեք խոսանք, իրար հասկանում։ Իրանք չեն զանգում, այն երկու բաժակից խմում ա, նոր այցի, չեմ խոսում, զանգում ա, հետը ուզում ա, ուզում ա խոսա, ես էլ թույլ չեմ տալի։ Ասում եմ, արի խոսանք, ոնց չի գալու։ Այ որ տեսել եք վերջինիս կնոջ ճնշված վիճակը, երբևէ փորձել եք օգնել, վերջի վերջո այդ ընտանիքին լավ համեցող մտերիմ հարաբերություններ են եղել ձևավորված ձեր մեջ, ինչ որ մի կերպ օգնել, Պապանյանին խնդրեք, համոզեք, որ վերջի վերջո այս մարդը ճնշված է, դուք էլ ականատես եք եղել այդ ամենին, ինչ որ նախաձեռնություն ձեր կողմից եղել է։ Հենց ասել։ Ինչ եք ասել, ինչ է պատասխանել ձեզ Պապանյան, այ որպեսզի մեր համար, տեսեք, որպեսզի մեր համար ճշմարտությունը, իրականությունը ամբողջական պատկերավոր լինի, մենք հասկանանք։ Այ դուք մանրամասն ինչ եք ասել, ինչ է պատասխանել Պապանյանը, ինչ վարքագիծ է դրսևորել, որ մեր համար Ես այն եմ նշում, որ խոսքը ինքը ինձ ասել էր։ Դաժե որ մենք գնացին ասում, ինքը շատ նեղված էր, ասում եմ։ Նեղված էր, ասի ինչ ա, բան կա, սենց, սենց, վիճել էր բան, որ տաս ինչ ա, բան, ինձ էս ասա, բեն ասա, բան, ու սենց բացվեց, ասում եմ, ես ասում եմ, Այ ինչ բացվեց, այդ բացվելու մանրամասն ինչ որ իրանց այդ հայրենիք չարում չէ, նախ բան ցենց վերել են բան, իրար հետ ցենց վեճ է եղել բան, կաղջիկը վերել ինքը, ցենց որ իրար հետ խոսացել են բան, հետո ինձ ասավ, որ գնացի, ասի ինչ ա եղել, ես նեղված եմ, ես չփոխում, ինքը նստած էր ասում է։ Ինձ պատմեց, ասենց, ցենց բան է ինձ ասում, ես ասում, ինձ ասում։ Ինչ ա ասում, այդ Հետո սպոկի տա խոսում բան, նայում։ Ես ասում եմ, ինչ նայել, ամեն ինչ կարող է անել, իմ ինչ Մի անգամ չի արտահայտվի ճիշտ։ Մի միջամտեք, ոգի տանեք, այդա։ Ոգի տանեք, ոգի տանեք, այլևս չուզեցեք, նստեք, շարունակեք։ Ինչը կարող է, որ խոսքի, դաժե որ իրանք խոսքի, ես իրանք որ ամենասկզբից ճանաչել եմ, իրանք կանալիզացիա խոսքի չունեն, հազ անգամ է, կամ երեքել կանալիզացիա չունեն, վաստի մեքենա բանսին։ Այդ աղջիկը խոսքի ձեռով է բերում մեքենայի մեջ ջուր լցնա, որ լվացքանի։ Այդ ամեն ինչ խոսքի սա արել են խոսքի, իրանք լարերից է, խոսքի այդ տոկի լարերից է, սա փոխել են խոսքի, են որ խոսքի փողը տվել են, որն ասել են, մեկ իմ կողմից բան խոսքի, որ խորոստավունի խոսքի տան են, որ իմ ամբողջ անցքան խոսքի օգնել, բան, ամեն հարցը խոսքի օգնել եմ, էլի։ Այ, որ այդ վեճ վիճաբանություններին նաև մասնակիորեն դուք ականատես եք կամ անուղղակի կերպով մասնակիցն եք եղել, փորձել եք միջամտել։ Ես հա, դե, մի պես ոնց որ ասում եմ, ընտանիքը մութ անկյունն է, բայց ոչ թե խառնել ասեի, հա, բայ կա խոսքի խոսացել են, բան, բայց որ вообще Այ վերջինիս կնոջ վրա մարմնական վնասվածքներ երբևիցե նկատել եք։ Վերջինս ես մի տարի ա։ Այդ դեպքի հանգամանքների շուրջ, ինչի վերաբերյալ դուք կանչվել եք հարցաքննության, խոսքը 2022 թվականի ձմռան և գարնան ամիսների մասին է խոսքը, այդ ժամանակահատվածում։ Հա, մեր նկատել եմ։ Այ ինչ մարմնական վնասվածքներ եք նկատել։ Ձեռքին, ոտքին, դեմքին։ Դեմքին։ Դեմքին, դեմքի որ հատվածում էր։ Ու ինչ վնասվածքներ եք։ Ինչ որ հիշում եք։ Կապտած էր։ կապտած էր։ Այդ դուք տեղ տարել եք երբևէ այդ կապտուկների համար։ Այդ ձեզ ո՞վ է խնդրել, որ տանեք, որտեղից եք իմացել, որ վերջինս կապտուկներ ունի, որ այդտեղ են հասցնել։ Դուք էլ գնացել, տեսել եք, որոշել եք օգնել, գնացել եք տեղատնից եք տեղ հասցրել, թե զանգել են ձեզ, ինչպես է դրսևորվել, որ դուք ինֆորմացվել եք այդ Հաշվի ուզել, հաշվի։ Այ ով է ուզել։ Սասունը։ Ահա, այ որ զանգեց, ինչ ասեց Սասունը ձեզ։ Ասա հաշվի տեղ բեր, դե հեռախոսով տենց չէր ասում, ինչ ա պետք խոսքի, ինչի հիմա բան, ասա հաշվի կաթածներու տեղ բեր, որ կապտած անցնի։ Այ որ տարաք ինչի ականատես եղաք։ Տեսա, որ հաշվի կապտած ա։ Ահա։ Այ խոսակցություններ, այդ բան վեճը շարունակել, դե արդեն հանգստացել։ Ու ինչի ականատես եղաք, էլի դուք որ գնացիք։ Նորմալ, տենց նորմալ է, որ նորմալ տենց չեմ նկատել էլ, ոնց որ ասեմ, խոսքի, իմ մոտ խոսքի ծեծ ու ջարդ ա եղել կամ հենց կամ չեմ նկատել էլ։ Այն որ դուք գնաք ծեծ ու ջարդը մինչև ձեր գնալը եղած լինի ու այդ դրա վերաբերյալ խոսակցություն ծավալվի։ Ականատես եղել եք, այդ խոսակցությանը մասնակից եղել եք։ Ու ինչքան որ հիշում եք, էլի, բան որ կարող է խոսքի պայքարից գնանք խոսանք կամ չեմ հիշում էլ, տենց որ ասեմ։ Այ այդ վիճաբանությունները ինչով էին ավարտվում։ Կինը հայտնում էր, որ ուզում է հեռանալ, ուզում է մնալ, փորձում էր ձեզ դիմել, օգնության կարիք ուներ, ինչով էր ավարտվում։ Ինձ ասել հարց չեն ասել, որ պետք է պարմանեմ, այդ հարց չի ասել, որ ես պետք է գնամ կամ ես կամ ունեմ։ Դաժե Սասունն էր ասում, որ խոսքի զանգի դեմ հորը կավերունի տանի։ Այն որ այդ կապտուկների համար տեղը տարաք։ Մեղադրյալի կնոջ հետ ինչ որ ինչ է տեղի ունեցել, ինչպես է տեղի ունեցել, հանգամանքների շուրջ խոսակցություն ունեցաք։ Այսինքն տեղը տարաք, տվեցիք Պապանյանին, թե կնոջը որ Տանը սեղանի վրա են դրել։ Սեղանի վրա են դրել։ Այդ ու սեղանի վրա դնելուց հետո մնացել եք, տանն եք գտնվել եք։ Կարող մի քիչ ժամ խոսքի մնալ։ Այ ինչ էր։ Կոֆե մոֆե խոսքի խմած եղնում ուսյով եմ, ոնց այդ բանը ես չեմ տեսել, որ այդ աղջիկ գնա աշխատեղ կաթասես, թե չէ։ Ահա, այդ աղջիկ ինչ վիճակում էր, բայց վերջի վերջո տեսաք, չէ՞, ինչ հոգեբանական վիճակում էր ինքը։ Ոնց որ ասեմ, ոչ լավ, ոչ վատ։ Ասեմ, Ձեր գնահատմամբ ոչ լավ, ոչ վատ։ Եվ մի հարց ևս, ու այս պահին պատվարժան դատարան այլ հարցեր չունեմ, դուք ձեր ներկայությամբ վեճ վիճաբանություն, որ տեղի ունեցած լինի, հիշում եք, թե չեք հիշում։ Չեմ հիշում։ Բայց նաև չեք բացառում, որ հնարավոր է եղած լինի և չհիշեք։ Հա, դու երկար ժամանակ անցել չեմ հիշում։ Ձեր տված ցուցմունքից կարող ենք արձանագրել, որ դուք տարբեր օրերի վեճ վիճաբանության մասին տեղեկություններ ստացել եք, օրերից մի օր էլ նաև Պապանյանը ձեզ զանգահարել է և վերջին իսկ կնոջը ծեծված վիճակում տեսել եք ու իր համար տեղ եք տարել։ Կապտուկների համար։ Հա, հա։ Այս պահին այլ հարցեր չունեմ, հանդես կգամ միջնորդություն։ Պաշտպանության հարցերի նայել ասում եմ, եւ սպասես։ Հերթականության, պարոն, ասեմ, Հարգելի դուք այ ասեցիք, որ տեսաք, որ կապտուկը ո՞ր մասն էր կոնկրետ։ Այնպես ես մի չեմ կարող պատասխանել, որովհետև երկար ժամանակ անցել է, Հիմա այդ աչքի տակը կապտուկը ինչի՞ց էր առաջացել, դուք տեղյակ եք, թե չէ։ Այսինքն, հա, այդ աղջիկը ինձ ասել է, որ Սասունին ասա, դեղ բեր, ասի, ինչի համար, որ խոսքի ասա, սենց բան ա եղել։ Սենց բան ի՞նչ է։ Դե, այսինքն, խփել ա, չէ, որ աչքի տակը կապտուկ մահ, չի խոսքի։ Չէ, այդ աղջիկն ասել ա, ձեզ խփել ա, թե դուք ենթադրում եք։ Սասունն ա ինձ ասել։ Սասունը ի՞նչ ասել։ Որ աչքի տակը կապտել է։ Դա խփել է։ Սասունն ասել ա, որ խփել է։ Ահա։ Լավ։ Իսկ ձեր ներկայությամբ ընդհանրապես Սասունը հարվածել ա Նարինեն։ Ես չեմ հիշում։ Չեք հիշում։ Չէ։ Նույնիսկ բանավոր չի հիշել։ Այսինքն, Այսինքն, դա Դե, երկար ժամանակ անցել, ես ա ոնց հիշեմ։ Դա այնպես բան է, որ պետք է հիշել, Դե, ես էլի, չէի իմանալ, որ սենց առաջ, սենց խնդրի առաջ դուք այն է, որ մի հատ խոսքի հիշել։ Վերջ չեք հիշում։ Չէ։ Լավ, իսկ այդ կապտուկի վերաբերյալ Նարինեն ինչ-որ ձեզ բան ասել ա, բացի Սասունը։ Հա, դուք հենց հարցաքննության սկզբից ասեցիք, որ չեք կարողանում կարդալ։ Չեք կարողանում կարդալ ձեռագիր գրածը, թե չեք կարողանում կարդալ բան, համակարգչով գրածը։ Այդ հարցը ուղղես տալի։ Ես հարց եմ տալիս, խնդրում եմ պատասխան։ Դուք ո՞նց եք կարողանում, ինչքանով եք տիրապետում հայերեն լեզվին, դրանում եք Նորմալ։ Նորմալ։ Կարդալը չեմ կարող նորմալ կարդալ։ Չէ, նաև տպագրվածը չեք կարողանում կարդալ։ Հա։ Հա։ Լավ չեմ կարող բառերով ասել։ Պատվարժան Ես իմ մեջ կարող եմ կարդալ, հասկանամ ինչ ա դա, բայց չեմ կարող բարձրացնել։ Պատասխանի եթե հանդիսում եք հայտարարել։ Պատվարժան դատարան, ես առարկում եմ հարցի դեմ, հարցը կրկնվում է, նրան պատասխանեց, բոլորիս էլ պարզ է, որ ուղղակի լավ չի կարողանում կարդալ։ Նաև դատարանը հարց տվեց, որ ցուցմունքը գրված է իմ բառերից ճիշտ է, որի համար ստորագրում եմ, դուք գիտակցելով ու տեսել եք այդ ամեն ինչը դուք եք արել, նշեց, որ այո, այսինքն այստեղ այդ հարցը ավելորդ է ու կրկնվում է, մարդը նշեց, որ լավ չի տիրապետում ուղղակիորեն, բայց տիրապետում է այն չափով, որ կարողանա հաղորդակցվել և գրածը իմաստ ունենա։ Պաշտպանության կողմից դատավորն է տեղեկացնում, որ ձեռագիր գրված է, տպագիր գրված, այսինքն համակարգչային հավաքվածը, խնդիր է ձեզ համար, ո՞րն եք ավելի ճիշտ կարդում կամ ո՞րն եք ավելի դժվար կարդում։ Ձեզ մի հատ։ Թե նույնն է ձեզ համար։ Ինձ համար նույնն է, ինձ իմ մեջ, այն ինչ գրած է, սրան կարդամ, ու ես իմ մեջ ոնց ինչ հարցը չեմ կարող ասենց ասեմ, ինչ ա գրած, ոնց։ Ես Այսինքն կարողանում եք կարդալ։ Ես հա, ամեն ինչ։ Շարունակեք, պարոն։ Հա, իսկ նախաքննության ժամանակ երբ որ ցուցմունքներ եք տվել, դուք կարդացել եք ձեր ցուցմունքը։ Հա։ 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 Ճիշտ է գրված։ Հա։ Իմաստը հասկացել եք։ Հա։ Մոտ հարցեր չկան։ Ունեք պապենան, որ մի քանի մեկը ձեր հարցադրումները կատարեք։ Մտիկ Ամսի 31 մարտ 2022 թվականի ապրիլ մարտի 31-ին, որ դու եկար մեր տուն, ես որ նստած էի շեշտի մոտ, քնեքի արի, քեզ ասի, հյուրասիրեցի, ասի հելիկոպտերին, որ ասի ինչ եղել, ես ինչ վիճաբանություն եմ, ես քեզ ինչ պատասխանեցի, ասի նայ, տես։ Սպասեք, լսեք պատասխանը, ինչ եք պատասխան, ինչ ա պատասխան ձեզ, հիշում եք։ Հա, ինչ որ ասավ, ինչ որ հետաքրքիր կլի այնտեղ, այդտեղ նարդիություն այդտեղ ինչ, տենց իրար հայհոյել։ Իրար, մի տանեկան մի բանը, չգիտեմ, ասի, նա ոնց ասավ, ես դու ոնց ասի, ինչ եղավ, տենց, այն որ Այդ օրը, որ եկար մեր տուն, որ եկար նստած էր, ես քեզ ինչ ասի, ասի, Էդո ջան, նայ, որ տես, խփած բան չկա, ես խոսքում եմ ինձ արտահայտվել, լկտի բառ, որ ինձ հունից հանի, խփոց կար եղել, որ եկար մեր տուն։ Այդ օրը, որ դու մտել ես մեր տուն, բիլետով հարցը լուծենք, հետո Բիլետով հարցը լուծենք, չէ, ես չեմ տեսել։ Խփված կար, կապտուկ կար։ Պատասխանից է։ Պատասխան չլսեցիք պատասխան։ Չկա, չէ։ Ուրիշ հարց եմ տալու։ Իհարկե, շարունակեք։ Ես քեզ ինչ ասի, ասի էդի կարող, տվել եմ երկու օր ժամանակ, որ ինքը իր ծնողներին կանչի, երկու հատ էլ ոստիկան թաղայ, ես գրական աշխատակազմից մանկական էլ գարնային երեխուն իանեմ, որ ընտանից հեռանա ըստ օրենքի կանոնադրության։ Ճիշտ է։ Բայց ան պատասխան։ Իհարկե, պատասխան։ Ես քեզ չասի այդ օրը, որ ասի, ասել եմ, ես դու ի՞նչ ես անում հորը, հորը հետ խոսքի խոսեմ։ Ինձ ինչ ասի։ Ես ասի, իամ ասել եմ, ինքը զանգի։ Թող զանգի, լավ, դու Լավ, ասում ամեն դեպքում կա պատասխան։ Վկայություն ես տվել տարբեր մասեր։ Տվել ես վկայություն, որ երեխուն իամ ծեծել են հիվանդանոցերում, ես եմ զանգել եկեք, դու ես եկել, տանի Ցուցմունք չհրապարակենք, դեռ չհրապարակենք, պարզ է, ուղղակի հարցադրումը այնպես ձևակերպում, ցուցմունքից դրություն, հարցադրումը, տղական այնպես է, որ ցուցմունքից հեռու չլինի, դեռ չենք հրապարակում։ Ինքը ցուցմունք այն վրա տվել, պարոն Կարպետյան։ Չենք լսում, այդ նոր։ Այդ ցուցմունքը դեռևս հրապարակված չի։ Հետևաբար հարցը ձևակերպել Դու եկել ես իմ տանը, տերն ես, ես ծեծել եմ, ջարդել եմ, որպես դու ասի, հոգատար մարդ, իմ մո, ասենք, իմ տան սուրբ հրեշտ է։ Դու եթե իմ կնոջ մա ցավն է, մեր երեխու մա ցավն է, քիչ է ժամանակ ընթացքը ներկայացնում ոստիկանությանը, որ Սերգեյ Պապանյանը իր ընտանիքի միջին կատարում է բռնություն, երեխու դիմաց և կնոջ դիմաց։ Հայաստանի օրենսգրքի սահմանված կարգ ու կանոնը խանգարում է, իսկ կարեն հանգիստ ոստիկանությունը բռնել, ձերբակալել, տանել, այդ հարցի ճիշտ լուծում տալ, ժամանակ ընթացքը, եւ այդ գործով իմ վրա եթե տենեն ոստիկանությունը քրեական օպերատիվ ծառայող կնոջս նախ կուղարկեին։ Դա սպասեք պատասխանեք։ Ինչու՞ չեք դիմել ոստիկանություն, եթե նկատել եք, որ բռնություն է գործադրված։ Հարցը սա է, չէ՞, Պապայան, ճիշտ հասկացա, որպեսզի կապ, չէ՞, պետք չի շատ վատ նախարարությունը։ Մտածել եք այդ մասին, ոստիկանություն դիմել չդիմել, թե ոչ։ Մտածել եմ, մտածել եմ, բայց ես դա իմ մեջ եմ, իմ մեջ եմ այդ հարցը խոսքի, սենց մի հատ մտածել, ինչն է, էլի խոսքի, որ իրար մեջ սենց ու խոսքի, ես խիտ էի իրեն ասեմ, երեխան հայ երեխան, որ խոսքի փոքր է, եղել են, որ փոքր վախվանից, այդ երեխան, որ ստեղնում էր, ուրախանում էր, խոսքի, որ աշխարհի բան էր, էլի, բայց հիմա որ նայում ես խոսքի, այն որ անում ես, անում վերջում ասում են չանեի, հիմա այդ պարագայում իմ մոտ է, խոսքի համար էլ եմ արել, խոսքի իր համար եմ, որ ինչ ուզել է, խոսքի պատիվս չի ունեցել, ինչ ունեցել, ես իր համար էլ արել եմ, ես խիտ էի գնա բաժնում բերել, որ խոսքի ասեի իրանց տանը խոսքի վեճ ա։ Դա հասկացա, ասենք ձեր մեջ եք դա մտածել, չեք մտածել, դուք այդ ոստիկանություն դիմել բան։ Այլ հարց ունեք դուք, Պապայան։ Բա որ այդ ժամանակ չուներ։ Իր որ նայում էի Պողոսյան իր տանից հեռացա։ Դրանից հետո ինչու՞ եկա ոստիկանությունում իմ վրա ցուցմունք տվեց։ Ես չեմ եկել ցուցմունք տվել։ Կո, տված պարոն Նազարյանի մոտ, բացի այդ էլ Պարոն Նազարյանի մոտ, Սպասեք, հա, հարցը լսենք։ Հարցը որ տալիս է, սպասի։ Պիտի մի հատ պատասխանեմ, որ Իհարկե, հարգելի։ Միասվա բաները միասա, էլի։ Այդ հարցը որ տվել, դուք գնացել եք, ասել եք, այս մարդն ա եկել, ինձ ում գնացել, պարոն Նազարյանը։ Ես էլ ինչ տեսել եմ, որ եթե դուք մտածում եք, որ դա ինչ-որ մի բան է, դա ինձ համար ես քանի հետ ես ինձ զանգել, ասել ես կայք, հա, դաժե նոր տարվա օրն է, որ ինձ զանգի, ես քեզ հետ է ասեմ, նոր տարվա օրն է, որ զանգի, ասի, արի իրար հետ տենանք, իրար խոսանք, սկսի բերանը չափ տալը, ես էլ ինձ զոռով զսպեցի ու դու դրանից հետո մենք իրար չենք տեսել։ Կարելի է մի հատ հարց։ Ի վերջո, վկաները, ի վերջո վկան պարտավոր է տալ ճիշտ ցուցմունք։ Հետևաբար, այդպիսի է ձեր դիրքորոշումը, այնքան էլ տեղին չէ։ Շարունակեք։ Շարունակեք։ Քանի որ մի հատ կողմանի բան ա գնացել, քննություն ա գնացել, հարգելի դատավոր։ Վկայի հարց ունեք դուք։ Այո։ Տվեք։ Դու Նայմե Նիկողոսյանի հետ սեռական հարաբերություն ունեցել եք։ Չէ։ Իսկ արտա փաստ կա, որ դու ունեցել ես, դրա մեջ զապիս կա։ Այդ մեկ։ Երկրորդ, դու որ հարցով կարաս ապացուցես հեռախոսային զանգերով, որ ես քեզանից պահանջել եմ սիգարետ, փող, օգնություն, որ դու բերել ես ինձ այս։ Անձամբ ես քեզանից դեր եմ ընդունել։ Կարելի է մի բան ասել։ Ոչ, ոչ, չկա այդ միջամտել։ Պատասխանել եմ։ Իհարկե, պատասխանել եմ։ Այդ հարցի, դաժե մեր տանն են եղել, զանգել ես, մորս էլ ես ասել, տես քեզ ինչ եմ ասել։ Դեր եմ։ Տեղը չէ։ Ասել ես թվոր տանցիս համար, ես ցում կհավաքեմ, ես կհավաքեմ, ես կհավաքեմ, խոսքի կյան մակարոն ա, ես այն որ եկել ես ասել ես պապիրոս չունեմ, ասել եմ կլես իմ անձնական բոմժը, ասել ես հա, ինձ համար մի պաշկա պապիրոս ա, ամեն ինչ եղել է, այնպես չի որ ես քեզ տես ինչ եմ ասում, այնպես բաներ կա, որ կարող եմ քեզ հիշացնել, պրոստը ես այդ մարդ չեմ, էլի որ քեզ ասեմ ինչ կա, չկա, ես դու տարել ես, ես ես եղել, են ես եղել զապիսներ, որ զապիսները միացնես կարաս, ես էլ զապիսներ միացնեմ, ես Դա բերեք գործից չհեռանանք, զուտ վերաբերում է, լռություն, վերաբերում է այնքանով, որքանով այդ ամուսինների միջև վեճ է եղել, վիճաբանություն է եղել և ինչ-որ միջավայր է, այդ դա ներկայացրեք, ավելորդ հանգամանքներ պետք չի։ Շարունակեք։ Դու որպես տղամարդ, հայ տղամարդ, ասում։ Լսած ես այդ բացի մարդ ընտանիքը շատ է ընտանիքում վեճալան, ծեծալան, ջարդալան, միաս սիրել է, նվերի բարշին։ Դե ասես, ասեմ, մի հատ լավ ընկեր յատում գնալ գալով, գնալ ոստիկանությունում ցուցմունք տալ, ասենք, այդ տանը վեճ կա, ծեծ կա, մի հատ հայ տղամարդյան քանի հոգու Հարցին չպատասխան, դատարանը չի դիմել, հարցին պատասխանել։ Դու ինչ ես Այլ հարց, այլ հարց։ Դու ինչ ես, հա, ինքը ինչ է արկել, որ տունը մտել, հարգելի դատավոր։ Ինքը այդ ձևով է եկել, որ ընտանիքը քայքայ։ Աս։ Դուք պատկերացնում եք ինչ գործ է քննվում հիմա։ Այո։ Դե այդ գործի շրջանակներում ասեք։ Այո։ Դու եթե, ասենք, ճշմարտություն գիտեի, կտեներ, ասենք, ես շատ խանգյալ ընտանիքին հարգում էի, ասենք, օրենսգիրքը, կանոնադրությունը, ոչ թե պետք է թողել Նայմի Նիկողոսյանի տանից հեռանալ, նոր գայլ ցուցմունք տալ։ Պատվարժան դատավոր, ես հավանաբար մեր ըստ էության մեղադրելը ցուցմունք է տալիս ավելի շատ, հայտարարություններով է հանդես գալիս, քան որևէ հարցադրում է կատարում։ Լավ, հարց։ Եթե հարցեր կան, Առարկությունը ընդունվում է, նորից է դատարան ասում, որ գործին չվերաբերող հարցադրումների հարգելի վկա չպատասխանի։ Եթե գործին վերաբերող հարց ունեք, Կարճ հարց։ Կարճ հարց։ Լավ, ասում ես, որ կապուկները տեր ես, լավ ես։ Դու որ խիչ էի ներկայացնում, ըստ օրենքի կանոնադրության, այդ դու ներկայացնում ոնց որ ներկայացրել ես ցուցմունք ես տվել, ոստիկանությունը իր ժամանակ ընթացքը։ Էլ հարց չունեմ, ըստ օրենքի կանոնադրության կատարվել է տանը քրեական հանցագործություն, էդ ես եմ կատարել։ Խիչ ես ոստիկանությանը դիմում։ Վկան արդեն իսկ այդ հարցին պատասխանեց եւ նշեց, որ մտածել մեջ եք։ Հա, այսպես ասած, մտածել, սակայն չեք դիմել։ Արդեն իսկ պատասխանեց։ Այլ հարց ունի պաշտպանության կողմը, պարոն Անդրեասյան։ Մի հատ հարց, ճիշտ։ Չէ։ Ես քեզ ասել եմ, որ նայներ ես եմ խփել։ Հա՞։ Ես քեզ ասել եմ, նայներ ես խփել եմ։ Որ ժամանակ, որ պահին։ Դե պաստորն եկել ես, իմ տուն գնացել, մենք ընտանիքները մոտիկ ենք եղել, տես հայրս նստած ա, մեր այս վիճաբանությունից հետո էլի հայրդ եկել են քշտին աշխատել ա, տա եկել ա խորհրդի, տա եկել եմ աշխատել։ Ես քեզ ասել եմ, որ նայներ ես եմ խփել։ Այսինքն ես ինչ, ես մտածում եմ, որ ես իմ մեջ հորինել եմ, որ ես եմ խփել։ Հարգելի վկա, տեսեք, հարցում չպետք է անում։ Դու ցուցմունք ես Մի վայրկյան, մի վայրկյան, լռություն հարգ։ Այդ ամբողջ ընթացքում, երբ որ գնացել եք, շփում եղել, վիճաբանություն եղել, մեղադրյալի հարցերի վրա մեկան։ Այդ ամբողջ ժամանակահատվածում տեսել եք կամ ասել է մեղադրյալը, որ հարվածել է կնոջը։ Հա։ Ասել է։ Այլ հարց ունեք դուք։ Հա։ Հարգելի դատավոր, ես խնդրում եմ, ես հետա Սահակյան տեսակետում կեղծ միջին չեմ ապրել։ Ոչ մի հանցագործ, մի հատ այլ տղամարդի չի կանչի, իր տուն ասի, տես կնդանս ծեծել եմ։ Կամ էլ հետը սեռական հարաբերություն։ Մենք ձեզ լսել ենք։ Անհամար մեկը համազ մարդը լինի։ Մենք ձեզ լսել ենք, դուք ձեր հարցը տվեք։ Հա, բա որ ես քեզ ասի կնոջս ծեծել, խփել եմ, քեզ ասել եմ, հա խփել եմ։ Լավ, բայց խփելը ոտի է։ Խիչ գնացիք, ոստիկանություն ներկայացրեց, որ Պապանյան Սերգեյն ծեծել է կնոջը։ Հարցը կրկնում եմ, պատասխանը, մեր պատասխանը։ Չի որոշեցի, որ դրանից հետո պետք է։ Պապանյան, այլ հարց ունեք, այդ հարցին պատասխանը արդեն կտա։ Շարունակեք, եթե այլ հարց ունեք, տվեք։ Բա որ ես քեզ որպես ինչ պետք է ասեի, որ ես ինքն կնոջ ծեծել եմ։ Չեմ պատասխանում։ Չէ, այդ հարցի հետ կապված գործի վերաբերող եթե դեռ չեք պատասխանել։ Ձեզ, ըստ ձեզ, ինչի պետք է ձեզ ասել։ Պատասխանում։ Չէ, փորձում է հասկանալ ինչու, ասինքն մտերիմներ եք, ինչ-որ հարևան եք, ընկեր, ինչու է ձեզ ասել, էլի, ըստ ձեզ։ Դե խոսում էր, այնպես չի որ ինքը ամեն ինչ չէ ասում էր խոսքի։ Ինչ մեջ ա եղել խոսքի հետ, քանի ինչ ա եղել։ Ուղղակի պատմում է։ Հա, պատմում է։ Սահակյանից պատմում է։ Կյանքը չէր պատմում, մենք որ բաներ կա, որ խոսքի։ Ես չեմ ուզում ամեն ինչ։ Լավ, այդ հանգամանքը Ես վերադարձեք։ ուզում եմ այդ հարցի շուրջ կարող եմ պատասխանել։ Շարունակեք։ Ուղղակի վկա պարզաբանեց, ուղղակի պատմում եք։ Դու Նայինե Նիկողոսյանի հետ իմ ամուսնալուծվելուց հետո նախ նա իմ օրինական կինը չի եղել, չէր կարող լինի։ Դուք շարունակաբար շփում ունեցել եք, թե չէ։ Շփումը չի եղել։ Մի հատ տուն գնալ գալ, մի հատ տուն գնալ գալ։ Իրաց տուն չեմ գնացել, բայց իրան հետ ունեմ։ Հեռախոսով շփում ունեցել եք։ Հեռախոսով, հա, կարա զանգացել, խոսքի, ասի, փողապետ խոսքի տվել եմ։ Ուրիշ հարց չկա։ Հա, փողապետ տվել եմ։ Իսկ դու, իր մյուս ընկերը, վերջը, Լեննական, որ վիճաբանվել է, սա դու իր վրա կրակի։ Այդ հարցը չեմ Գործին ինչով է վերաբերում։ Որովհետև ինքը անընդհատ կապի մեջ էր Նայինե Նիկողոսյանի հետ, հարգելի դատավոր։ Դրա համար փաստ վկայել կա, որ իրանք երկու տղամարդով մի կնոջ համար վիճաբանության մեջ են մտել Լեննական ստադի մեջ։ Գյումրի քաղաքում տեղի ունեցած ենթադրյալ վիճաբանության վերաբերյալ գործ դատարանում չի քննվում, հետևաբար այդ հարցին չպատասխանում։ Շարունակեք։ Լավ, դրանից հետո, որ ես քեզ հանդիպել եմ, իհարկե, ես, դու, Քրիստինե Փարվանյանը, իհարկե, Լեննական ինչ մենք գնացի, կարաս պատասխանես, իմ մեքենով։ Այդ հարցը չեմ պատասխանում։ Խե՞։ Որովհետև այս հարցը չի իմ տվածին։ Չի վերաբերում, Չէ, չի վերաբերում։ Չի վերաբերում։ Այլ ինչ-որ դեպքի վերաբերյալ է հարցադրումը։ Տեսեք, դատարանը մի քանի անգամ ձեզ պարզաբանեց, որ բուն դեպքի հետ կապված է հարցադրումը։ Ես կա, մարդիկ իրանք անընդհատ շփման մեջ են եղել, ցանկացել են իմ տանից գողացած գողությունը, քողարկվի, այս մարդիկ։ Էդ է, որովհետև այդ միակ ժամանակ, պարոն հարգելի դատավոր, քննարկվել է իմ տանը կատարվածը Ստեփանանի ոստիկանության քննչական կոմիտեի պարոն Նազարյանի մոտ։ Երբ առերեսում է եղել Քրիստինե Փարվանյանի հետ, Էդիթ Աբայանն ու Քրիստինե Փարվանյանը իրար հետ եղել են առերեսում։ Կա դրա մոտ փաստաթղթեր կազմված պետականորեն։ Դատարանը կրկին արձանագրում է, որ գողության, ենթադրաբար կատարված գողության դեպք սույն դատարանում չի քննվում, այդ հարցին չպատասխանում։ Շարունակեք։ Բայց այդտեղ կա, որ այդտեղ կա, որ սա կպատասխանեն, են, որ ինձ Նայուն Նիկողոսյանը մեղադրանք է հասցրել, պետք է այդ ամբողջը հիմնավորված փաստերով ներկայացնեն դատարան։ Դե դա այլ գործ է, դատարանը պարզաբանում է, այդ գործից մի Այլ գործ, այլ մի հատ։ Սույն գործից։ Դու ինչքան վաղ ես ինձ շփում ունեցել իմ ընտանիքի հետ։ Կհիշես։ Դա գրել կարդալ հետ կապ չունի։ Մի 3 տարի։ 3 տարի։ 3 տարվա ընթացքում ես քո ընտանիք մտել եմ որպես սուրբ տղամարդ, օջախ թարգել եմ սրբություն, որովհետև օջախը ինձ մա սրբություն է, եթե մի տեղ մի կտոր հաց եմ կոպում։ Ձեր տանը ծես կլեր, ջարդ կլեր, հյուրասիրություն կլեր, դա չվերապահվող հարց է, ընկերությունը մնում է ընկերություն։ Դու, ասենք, իմ տուն որ մտել ես, էդ ալ գնացել եք իմ տանը հաց դուել ես, կոկել ես, դու խես գնացել, իմ վրա սուտ ցուցմունք տվել, կարաս էդ ալ ասես։ Այն համաձայնություն պատասխանել, որ արդյոք ճիշտ հանգամանքներ եք նշել, երբ որ գնացել եք հարցաքննվել եք, թե ոչ։ Հարցը դրան եք անում, ճիշտ եք ասել, թե ոչ։ Ճիշտ եք ասել։ Սարան դա է հարցաքննում։ Գործի վերաբերող ասել եք, ասենք, իհարկե։ Հա, որ գնելու ես ու սուտ ցուցմունք ես տալի, ասում ես, գնացել ասա, Տիկինը դա գալի զանգ եմ, ասում, արի, արի, հանդիպենք, Սասունից թաքուն եկել եմ, քեզ ուզում եմ բան ասեմ, Սասուն եղել են, դու նարին են գնալ նստել, ես ոչ մի բանից ոչ վախենում եմ, ոչ ես, ոչ այն, դու կարող ես մի դա չգիտես, ես չեմ էլ։ Հարգելի Միկա, ամեն դեպքում, որպես այդպեսին դու ճշմարտություն եք ասում եւ ասել, ինչ-որ եղել։ Այլ հարց ունեք։ Ես որ գնացած եմ ցուցմունք տված եմ նախ դու դիմաց, դատարանը կներկայացնի ցուցմունքը, որ այսպես, պարոն դատախազ, նախ նյութերին ծանոթ եմ, գործը մի չի քննված, որ ես վրա ցուցմունք եմ։ Դու ասա մի բան ասա։ Իմ տուն որ եկել ես, իմ կռվի օրը ոչ, դրանից հետո ես քեզ զանգել կանչել եմ։ Այսինքն, բաքշեց երկու որ եկել գնացել եմ։ Չէ, ասես կռվի, ուշադիր, ասես կռվի օրը։ Հեգնաբանության օրը ես քեզ զանգել կանչել եմ։ Ես չեմ հիշում, հետո օրը եղել 10 հետ է զանգել։ Հիշում ես, որ ես ցուցմունք ես տալի, բայց դե չես հիշում։ Չէ, չէ, նախ դուք հստակեցեք, թե որ ասում եք, լսեք, հանգիստ, լսեք, հանգիստ և լսեք դատարանը։ Ձեր նշված կռվի օրը նախ պարզաբանեք, ում հետ եք կռվել դուք և երբ եք, որ ամսաթվի մասին է խոսքը, որպեսզի 2022 թվի մարտի 30-ին ես քեզ զանգել եմ, Դա է եղել կռվի օրը ձեր Հա, ասած։ ես քեզ զանգել կանչել եմ, կարաս ինչ-որ մի ձև հիմնավորես, որ ես քեզ իմ վիճաբանության օրը զանգել եմ, քեզ կանչել իմ տուն։ Մտաբերեցիք այդ օրը, հարգելի Միկա։ Այնպես չի, ովքեր որ կլինի իրան մեկ այլ, հետո նայ։ Հա, վիճաբանության օրը։ Տես ես ճշմարիտ Ես քեզ ասեմ, այդ օրը զանգի քեզ, ասի ինչ կա, ասի բան ինչ կա, պես մի կողքի նստած, պլեջ եմ անում։ Եթե ուզում ես, արի։ Եկալ ա, դաժե կիսա էղն է դե։ Շարունակեք։ Արա ոստիկանության մի հեռախոս։ Այդքան էր։ Չեմ էլ բան անում, մնում եմ։ Այդ ցուցմունքի ժամանակ։ Այդ դուք մեծ ես լսել եք, եկա։ Ես քեզ, բա որ ես քեզ զանգել եմ, կանչել եմ։ Իմ տան իմ կնոջ ծեծն էլ քեզ էի կանչել։ Ես չեմ ասում այդ բանի դու կնոջ ծեծել ես։ Ասի սենց դե բան ա եղել։ Ինձ է սենց բան ա ասել։ Հա։ Հա, ջան։ Ինձ ինչ խոսքեր ասել։ Կարող ես պետք է հիշեմ քեզ ինչ խոսքեր ասել կամ ինչ։ Դուք իրար մեջ ասի ինձ սենց։ Այդ օրը կապտուկ կար իրար։ Ես չեմ հիշում այդ օրը եղել, թե չէ։ Ես կարող եմ մի բան ասեմ, հարգելի դատավոր։ Եթե մարդը կարդալ գրել չգիտի, իրան հոգեբան ա բերել, կամ թարգմանիչ ա պետք է, օգնական։ Միկա, շատ լավ գիտակցում ա, շատ պարզ ա գիտակցում ա, Որ միշտ դատարանը շատ լավ նշում ա, տեսնում ա վկային և հարցին կարողանում ա պատասխանել։ Դուք ձեր հարցադրումը կատարեք։ Բա որ չկար, չես հիշել։ Բա ոնց հիշեցի դրանի հետո, որ չես հիշել։ Դրանի հետո պիտի գաս իմ վրա ցուցմունք։ Ոնց հիշեցի այդքան բան։ Այդ հարցի պատասխանեմ։ Իհարկե, նույն հարցն է վերաբերում։ Պատասխանեմ։ դրա համար եմ պատասխանում, որ մեջը մութ չմնա։ Այդ հարցի պատասխանում է, որ երկար ժամանակ անցել է, բայց այդ ինքը որ թողեց գնաց Նարինեն, դրանից խոսքի մի կարող է մի ամիս կամ մի երկու ամիս հետո է եղել։ Այդ հարցին դրա համար եմ ես հիշում, որ պատասխանում եմ, հենց չի որ ես քեզանի վախում եմ, ես քեզ պետք է ճիշտը չասեմ կամ էս կամ էս։ Դե ինչ որ ասում եմ, ինչ որ հորինում եմ կամ էս կամ էս։ Դուք նաև դատարան, պատասխանեց այնքանով, որքանով որ հիշում եք, դուք այդ հարցը ունեք, թե ոչ։ Ես ունեմ, ինքը ոչ մի բան ճիշտ չի կարող։ Դա այլ հարց է, դա ձեր դիրքորոշումն է։ Որովհետև ասում, մի մարդ խառնվել է հարգելի դատարան, խառնվել է իմ ընտանեկան հարցերին, որովհետև իմ տանից գողությունից հետո նույն այդ մարդին օգտագործել է տվյալ կինը, որպեսզի գողությունը քողարկվի։ Դե ես մարդու հետ ես ոչ մի խնդիր չունեմ։ Այս մարդու հետ գնա իշխանություն։ Դուք այլ հարց ունեք, թե ոչ։ Ունեմ։ Տրամադրեք։ Բա որ նայել են Նիկողոսյանն ասել, արի քեզ էս հարցը բրին գրի, էն հարցը գրի բրին։ Լավ։ Նա ասել կրթված է, ֆիզմատ ավարտած, բայց դիպլոմ էլ չունի, ասել։ Կրթվելը կապ չունի, պետք է մարդը դիպլոմ ունենա։ Նա որ քեզ ասել, դու խելացի ծնողներ ունեն, բա քո ծնողներն էլ կհարցնեն, կասել, այ մամ, այ էս կինը ինչ էս հարցը մը խառնում։ Ես էս հարցը որպես ինչ գնամ խառնում։ Դու մեծ քո ծնողին հարցրել ես, թե չէ, որ էս կնիկը ինձ էս խորհուրդներ ա տալի։ Ինչ անում, ասի։ Նախ ինչ խորհուրդներ ան տալիս։ Պատասխանում եմ։ Հա, հասկանք ինչ խորհուրդ։ Հարցը պատասխանում եմ, իմանաս։ Դու այդքան չես հասկանում։ Ես, որ խոսքի Նարինենից ոչ ինձ խոսքի ուզեցել է շահագործի բան, ես իմ մանկությունը արել եմ ու շատերին եմ անել։ Իրանք ուզում է մտածեն, ես օգնում եմ, ինչ ուզում է ինձ Դու նայում ես Նիկողոսյանին փող օգնել ես։ Այդ հարցը տալի, այդ հարցին պատասխանում եմ։ Շատ ճիշտ։ Շատ։ Բայց ինչի՞ց ելնելով ես օգնել։ Ո՞ց ուղղակի։ Դու այս հարց չունես։ Չունենք, նստեք։ Դուք դա որքան, մեկ անգամ ես արտահայտում, որքան ժամանակ է, որ ճանաչում եք մեղադրյալին և վերջինիս նախկին կնոջը։ Այդ որ կանչին ինձ Ստեփանովանից ուզում տալ։ Չէ։ Չէ, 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 լռություն։ Երբ ո՞նց եք ճանաչում, Պապանյանը երբ ո՞նց եք ճանաչում։ 3-4 տարի։ 3-4 տարի առաջ, ինչ դեպքով եք առնչվել, ծանոթացել։ Ընկերուհին ենք, ծանոթացել։ Ընկերոջ միջոցով, հա։ Հասկացանք։ Վերջինիս նախկին կնոջ, Նայնե Նիկողոսյանը երբ ո՞նց եք ճանաչում։ Այդ օրը որ գնացել եմ իրանց տուն, այդ օրվանից Հա, ընտանիքի հետ ընդհանուր ծանոթացել, հասկացանք։ Հարբեցուրը լավ է եղել ձեր և վերջինիս, և Պապանյանի, և վերջինիս կնոջ։ Հա։ Նորմալ հարբեցուր է եղել։ Ինչպես հասկացա, նաև ժամանակի ընթացքում մտերմության է վերածվել այս ձեր շփումները։ Մտել եմ, մտել եմ եղել, հա։ Նորմալ է, հա, խնդիր ունեցել եմ, որ բացի խոսքի օգնել եմ անում։ Ձեզ դիմել են իրենք պարբերաբար, որպես ընտանիքի մտերիմ անձ։ Երևի պիտի խաղող այն էս բան։ Երեխային ունից խաղող եք կապ։ Դիտողը ես հետո ինձ ասում են, որ Հայաստան է, թե որ կարող է մի շահ ունի քեզանի դրա համար ուզում եմ։ Դուք ինչով եք զբաղվում, ինչ շահ պետք է ձեզնից ունենալ, դա էլ հասկանալ։ Ցավ չի ունի, ոնց ասեմ, մի բիզնես եմ ինձ մարդիկ բերել, ֆուռ ունեմ, խոսքի այդ ֆուռը քշում եմ։ Մեքենա եք վարում։ Հա, չէ, ես չեմ քշում, խոսքի շոֆերն եմ, տենց չեմ։ Հա, այսինքն, ոչ, դուք ձեր հարցադրումները կատարեցիք և ավարտեցիք, ես դատան եմ հարցադրում կատարում։ Տարբեր օրերի ձեր ցուցմունքից պարզ դարձավ, որ ինչ-որ անախորժություններ ա եղել ընտանիքում։ Այդ դուք մտաբերեցիք, մի քանի դեպք էլ նշեցիք, այդ կապուկի հետ կապված նշեցիք, այդ դեպքի հետ կապված։ Եղե՞լ ա այնպիսի ինչ-որ դեպք, երբ որ դուք գնայք տուն և անձամբ տեսնեք, որ չգիտեմ, կամ քաշքշոց է եղել, կամ հարված է եղել Պապյանյանի կողմից Նարինե Նիկողոսյանին։ Այդքան չեմ բանում, չեմ հիշում, դաժե ես ինչ ա, իրան բարեկամներ հետ սպորել էի բան, մենք որ խոսքի զանգել մեկին, խոսքի տանը հենց 500,000 դրամ, 600,000 դրամ փոխելի, դաժե որ խոսքի մոտ եկա, խոսքի հետ կապեր եմ տալել, ինքը որ խմել է, խոսքի իրան բարեկամների հետ մաժեր եկել, որ իրան հենց մի զանգել մեկին այդ փողը հաստատ կբերի։ Ու իրոք ուզես խոսքի, ինձ զանգում էր խոսքի ասում, սկան փողը պետք, խոսքի բերեմ տալել, բարեկամներ իրան խոսքի տան։ Այդ տենց բաներ էլ եմ հիշում, էլ եմ որ խոսքի երկար ժամանակ անցել։ Դուք ինչ-որ ասել եք ինչի մոտ, ճի՞շտն եք ասել։ Հա։ Նաև տեսա, առերեսում ա կատարվել ձեր և Պապյանյանի միջև։ Հա։ Առերեսում, հասկանում եք, չէ՞, որ դեռ դիմաց եք եղել։ Այնտեղ էլ եք ասել, հիշում եք ինչ եք ասել այնտեղ, այն ժամանակ։ Չեմ հիշում, բայց Չեք հիշում։ Ոչ, մնաց չի որ խոսքի սուտ եմ ասել, ինչ կա, այդ ասել եմ։ Բայց չեք հիշում հիմա։ Եվ Նայնեի հոգեվիճակը կներկայացնեք, ինքը ոնց է զգում այդ վիճաբանությունների ֆոնին, ասում եք, որ չգիտեմ, ամեն դեպքում խնդիրներ ա ընտանիքում, ինչպես հասկացաք։ Դե տենց բան չէր անում, դե սյո-տակի մի քիչ նեղ հարցեր անում, բան, բայց ասում էր խոսքի ինչ կա, չկա, էլի, տենց չէր ուզում, տենց մանրակրկիտ խոսքի ասեմ, ինչ ա եղել, ոնց ա եղել, բայց որ խոսքի իրար մեջ տենց բան անում, էլի խոսքի ասում էր, ստային խոսքի ծեծել ա բան, այն որ տես ոնց ես խոսքի, այն որ սուտ է խղճի խաթր եմ, էլի խոսքի օգնել եմ այդ աղջկան, այն որ գիտեմ, որ խոսքի տանջվել ա, խոսքի դրա համար օգնել եմ, միշտ որ խոսքի ինչ-որ մի բան կա։ Եվ դա ոնց է, մի դեպք էր, թե ինչ-որ շարունակաբար բնույթ էր կրում այդ ամենը։ Օրինակ, մեկ անգամ ա եղել, օրինակ, 2022 թվականի, չգիտեմ, մայիսի 30-ին, թե նաև ընթացքում շարունակաբար դուք այդ տեղեկությունը ստացել եք, օրինակ, տարիների ընթացքում։ Խոսքի չասեմ կամ էս կամ այն, բայց այն որ այդ մի դեպքը հիշում եմ, բայց դե սյո-տակի այդ մեկը հաստատ չէր եղել, էլի։ Չէ։ Անախորժ վիճակ էր ամեն դեպքում։ Սենց մի բան է։ Պարզ է։ Դատախազը, դուք նշում եք, որ միջնորդություն ունեք։ Միջնորդություն դե դատարանը թույլ կտա եւս։ Եթե միջնորդություն ունեք, ավելորդ ժամանակի կորուստ չունենալ, միջնորդությունը լսենք, հետագա հարցերի իրավունք կվերադառնանք։ Պատվարժան դատարան։ Կապված նախաքննական ցուցմունքի հետ կան էական հակասություններ, մասնավորապես այն հատվածը, որ նախաքննության ընթացքում պետք նշել է, որ նաև մասնակից է եղել կամ վիճաբանողին ներկա է եղել վիճաբանությանը, չեմ հրապարակում իհարկե, բայց այդ մասով դատարանում չհիշել, իսկ դատաբանության օրենսգիրքը նախատեսում է, որ եթե առկա էական հակասություններ նախաքննական ցուցմունքի և դատարանի ցուցմունքի միջև պետք է հրապարակվի։ Այստեղ մենք գործ ունենք նաև տարիների հետ կապված, որ ինչ-որ ժամանակ է անցել, զուտ օբյեկտիվ պատճառներով չի հիշում, բայց չհիշելը ևս ես դիտում եմ որպես հակասություն, քանի որ նորմալ է, որ տարիներ առաջ չհիշել։ Այդ մասով կմիջնորդեմ, ես էլի հատվածը հրապարակենք, որպեսզի ավելի ամբողջական։ Պարզ է, պաշտպանության կողմը իր դիրքորոշումն է։ Ես գտնում եմ, որ չհիշելը դա հակասություն չէ, մարդը ինչ կա ասում, ինչ հակասություն։ Ավարտեցիք, դատարան քննության առնելով հանրային դիմավորի միջնորդությունը բավարարում արձանագրվում է, որ վկայի կողմից միջնորդական վարույթում և դատալսումների ընթացքում տված կան էական հակասություններ, մասնավորապես հանրային մեղադրողի կողմից մատնանշած հանգամանքները պայմանավորված, հետևաբար դատարանը թույլատրում է, որպեսզի հետազոտվի վկայի կողմից տրված նախաքննական ցուցմունքները։ Միայն վերաբերելի մասի հետ կապված, թե ամբողջական հրապարակվի, նաև կողմերի դիրքորոշումը դատարանի։ Վերաբերելի հատվածը, որ ամբողջականորեն հիմնականում համակիր է զուտ ուղղակի ներկայությամբ կատարվածի մասը ես կհրապարակեմ, պատվարժան դատարան։ Երևի թե պաշտպանության կողմը։ Անդոնյանը, դե այդ ուղղությամբ, բայց եթե վերաբերելի է, ձեր հայտարարությունը Դատարանը դիտում է, որ պետք է որևէ կոնտեքստի կտրված չլինի։ Դատարանը դիտում է, որ ամբողջական պետք է հրապարակվի, երկու ցուցմունք է ըստ էության տրվել վկայի կողմից և ավես հասարակություն իրականացվել, որը տեսազայնագրվել է։ Երկու ցուցմունքները, քանի որ տեսագրություններ չկան, թղթային տարբերակով տրամադրում է հանրային մեղադրողին գործը, որպեսզի ամբողջական հրապարակի, իսկ տեսագրությունը կհետազոտվի համապատասխան տարբերակով։ Լսում ենք վկայի ցուցմունքները։ Հիմա դուք հարգելի վկաներ կլսեք ձեր ցուցմունքը, որպեսզի նաև հնարավորություն ունենաք նույնպես մտաբերելու։ Սկզբից հրապարակեք, հարգելի վկաներ։ Վկայի հարցաքննության մասին արձանագրություն 2023 թվականի փետրվարի 14-ին սկսվել է ժամը 21:12-ին, ավարտվել է 21:56-ին։ Վկային պարզաբանվել են իր իրավունք պարտականությունները, Քննիչի կողմից հարցադրում՝ ի՞նչ տեղեկություններ կհայտնեք Բյուրակարար գյուղի բնակիչ Սերգեյ Պապանյանի կողմից կնոջը Նարինե Նիկողոսյանի ծեծի ենթարկելու, ինչպես նաև Նարինե Նիկողոսյանի կողմից երեխային Ազնիվ Պապանյանին ծեծի ենթարկելու դեպքերի առթիվ հարուցված քրեական վարույթը։ Ըստ էության ցուցմունք եմ տալիս այն մասին, որ բնակվում եմ վերանշված հասցեում, չեմ աշխատում, դատված չեմ եղել, իսկ պարզաբանել եմ դեպքի հանգամանքները, որոնց վերաբերյալ կհայտնեմ հետևյալը, որ 2021 թվականին ճանաչում եմ Բյուրակարար գյուղի բնակիչ Սերգեյ Պապանյանին, ում հետ ծանոթացել եմ իր տանը, երբ մի ծանոթի հետ գնացել էի նրա տուն, ծանոթս նրա հետ անձնական գործ ուներ, հանգամանքները հստակ չեմ հիշում, ծանոթս Վանաձորի բնակիչ է, անունը Ծովակ է, բայց երկար ժամանակ եմ նրա հետ կապ չունեմ, այլ տվյալ հայտնել չեմ կարող։ Այդպես ծանոթացել եմ Սերգեյի հետ, ում ասում էինք, ասում, ծանոթությունը դարել է մտերմություն, նույնիսկ բանը ասա նրան, Նշեմ, որ Սերգեյի և նրա կնոջ Նարինեի հարաբերությունները իմ դիտարկմամբ լավ չէին, նրանք պարբերաբար վիճաբանում էին, նաև վիճաբանություններ են եղել իմ ներկայությամբ, դրանք տարբեր են եղել, կապված իրենց առօրյայից։ Նշեմ նաև, որ ներկա եմ եղել վիճաբանության, որի ժամանակ Սերգեյը ձեռքերով հարվածներ է հասցրել Նարինեի գլխին։ Այդ վիճաբանությունը տեղի է ունեցել, եթե չեմ սխալվում, 2022 թվականի մարտ ամսին, օրը հստակ հայտնել չեմ կարող։ Բայց Նարինեն դեռևս բնակվում էր Սերգեյի հետ։ Այդ դեպքի հանգամանքները հետևյալն են. գիշերը ժամը 3-ի սահմաններում Նարինեն զանգահարեց ինձ, ոնց հասկացա՝ Սերգեյին էր խնդրել։ Հայտնեց, որ երեխան վայր է ընկել, ոտքը ոլորվել, խնդրեց, որ տամ ջրագլան Ստեփանավանի հիվանդանոց տանելու նպատակով։ Ես անմիջապես եկել եմ այդ ժամանակ, իմ ներկայությամբ Սերգեյը այդ հարցի շուրջ, որ իբր Նարինեի մեղքով է երեխան վայր ընկել, սկսեց վիճաբանել, որի ժամանակ էլ ձեռքերով հարվածներ հասցրեց Նարինեի գլխի շրջանին։ Ես չկարողացա մոտենալ, որևէ կերպ միջամտել, մտածելով, որ իրենց ընտանեկան խնդիրն է։ Նարինեն Սերգեյին որևէ հարված չի հասցրել։ Գիշերը Ազնիվին բերել եմ Ստեփանավանի հիվանդանոց, որտեղ ցույց են տվել համապատասխան բուժօգնություն, ասացին, որ որևէ լուրջ բան չկա, ոտքը ուղղակի ձգվել է։ Դրա հաջորդ օրը երեխային տարել են Վանաձորի հիվանդանոց, որտեղ նորից ուսումնասիրեցին։ Ասացին, որ լուրջ բան չկա։ Նշեմ, որ երեխայի բուժման համար որևէ գումար չեմ վերցրել, Սերգեյի և Նարինեի միջև տեղի ունեցած շատ վիճաբանությունների եմ ներկա եղել։ Հիշում եմ դրանք, երբ Սերգեյը Նարինեին ասում էր՝ լակոտիդ վերցրու եմ, տնից գնա, զանգի, թող ծնողներդ գան հետևիցդ և տանեն։ Բացի այդ, ներկա եմ եղել նաև մի դեպքի, երբ Սերգեյը ծխախոտով վառեց երեխայի ձեռքը այն բանի համար, որ երեխան մուլտֆիլմ էր ուզում նայել։ Իսկ Սերգեյը այլ բան, փոխում էր ալիքը, դրանից երեխան լացում էր։ Սերգեյն էլ ջղայնանալով վառեց երեխայի ձեռքը։ Բացի այդ, ցանկանում եմ հայտնել, որ մի օր 2022 թվականի ձմռան ամիսներին Սերգեյը զանգահարեց ինձ, հարցրեց, թե ես Ջրագլան գալու եմ, թե ոչ, ես էլ ասացի, որ երևի կգամ։ Նա այդ ժամանակ ասեց, որ մտնեմ դեղատուն և գնեմ աչքի համար նախատեսված դեղ, ապա պարզաբանեց, որ կապտուկների համար նախատեսված դեղ է իրեն պետք։ Ես նույն օրը գնել եմ այդ դեղը, գնացել Ջրագլան Սերգեյի տունը, տեսա Նարինեին, որ, եթե չեմ սխալվում, երկու աչքի տակն էլ կապտած էր, դեղը դրել եմ սեղանին, բայց չհարցրի, թե ինչ է եղել, չնայած որ պարզ էր, որ վիճաբանել և հարվածել է Նարինեին։ Արդեն 2022 թվականի ապրիլ ամսին Սերգեյից տեղեկացա, որ Նարինեն թողել գնացել է։ Նա նաև հայտնեց, որ տնից ինչ-որ իրեր են բացակայում, դրանում մեղադրելով Նարինեին։ Մի քանի օր նրա տունը չեմ գնացել, բայց երբ գնացի, նա իբր ցույց էր տալիս, թե ինչ իրեր են բացակայում, նշելով, օրինակ, կարտոֆիլ է, բայց ես ոնց տեսել էի նախկինում իր ունեցած կարտոֆիլը, այնպես էլ մնացել էր, միայն տնից բացակայում էին Նարինեի հագուստները և երեխայի շորերը։ Ես կոնկրետ չեմ կարող ասել իրականում ինչ-որ կոպիտ պակասել է նրա տնից Նարինեի գնալուց հետո, թե ոչ, դա իրենք կիմանան։ Նաև ցանկանում եմ նշել, որ օրը և ամիսը հստակ չեմ հիշում, նորից գտնվում էի Սերգեյի տանը, երբ նա Նարինեին ինչ-որ գումար տվեց, ես նույնիսկ ուշադրություն չեմ դարձրել, չեմ հաշվել, ապա հաջորդ օրը զանգահարեց ինձ, հարցնում էր, թե որքան գումար է տվել Նարինեին։ Ես էլ պատասխանեցի, որ չեմ հաշվել և տեղյակ չեմ, թե ինքը որքան գումար է տվել Նարինեին։ Նա այդ ժամանակ ասաց, որ տնից գումար է կորել, վերջերս էլ զանգահարել էր ինձ և ասում էր, որ երբ ինձ հրավիրեն ցուցմունք տալու, հայտնեմ, որ Նարինեն այդ գումարը գողացել է։ Բայց ես հայտնում եմ իրականությունը, որևէ գողության դեպքի ես ականատես չեմ եղել և Նարինեից էլ չեմ հավատում, որ գողություն արած լինի, քանի որ այդպիսի տպավորություն ինձ մոտ չի եղել։ Նշեմ նաև, որ վիճաբանության ևս ականատեսն եմ եղել։ Դա տեղի ունեցել մարտ ամսի վերջին, երբ ես գտնվում էի Սերգեյի տանը, նա պատմեց, որ Նարինեին երեխայի հետ քարերի վրա վայր է ընկել, ապա իմ ներկայությամբ Նարինեից պահանջեց, որ երեխայի հետ թող մի գնա, թե չէ կտա կսպանի։ Այդ ժամանակ մենք փայտի վարանի վրա պլեջ էինք ուտում։ Հիմնականում սա է կատարված, այլ բան չունեմ ավելացնելու։ Քննիչի հարցադրումը՝ ձեր ներկայությամբ Նարինե Նիկողոսյանը Սերգեյ Պապյանյանին կամ Ազնիվ Պապյանյանին հարվածներ հասցրել է, թե ոչ, եթե այո, ապա երբ, մարմնի որ հատվածին և քանի անգամ։ Ես նման բանի ականատես չեմ եղել, իսկ Սերգեյին հարվածել չեմ կարող, Սերգեյին հարվածել չէր կարող, քանի որ նա ֆիզիկապես առողջ և ուժեղ է։ Դուք նշեցիք, որ Սերգեյ Պապյանյանը ձեր ներկայությամբ հարվածներ է հասցրել Նարինե Նիկողոսյանի գլխի շրջանում։ Քանի անգամ, ինչով, թե քանի անգամ է հարվածել, հստակ հայտնել չեմ կարող, բայց հարվածում էր ձեռքով, բռնցքով։ Հաջորդ ցուցմունքը վկայի հարցաքննության մասին արձանագրություն, քաղաք Ստեփանավան, 2023 թվականի փետրվարի 16-ին, սկսվել է 26:31-ին, ավարտվել է 26:55-ին։ Նախքան հարցաքննությունը վկային պարզաբանվել են քրեական դատավարության օրենսգրքով սահմանված իրավունք պարտականությունները, վկան ցուցմունք է տվել հետևյալի մասին։ Լրացուցիչ ցուցմունքով հայտնել է, որ Սերգեյ Պապյանյանը տվյալ օրը ժամը 11-ի սահմաններում իր 098081603 հեռախոսահամարին զանգահարեց։ Զրույցի ընթացքում հարցրեց, թե արդյոք ինձ քննիչ հրավիրել է հարցաքննության, թե ոչ, ես հայտնեցի, որ հարցաքննվել եմ, նա հարցրեց, թե ինչ եմ ասել, ես էլ պատասխանեցի, որ հայտնել եմ իրականությունը, ասելով, որ ինքը ծեծի է ենթարկել Նարինե Նիկողոսյանին, նաև ծխախոտով վառել է երեխայի Ազնիվ Պապյանյանի ձեռքը։ Դրանից վրդովվեց, ինձանից պահանջում էր, որ իրականությանը չհամապատասխանող ցուցմունք տամ, ասելով, որ իբր ինչ-որ գումար է ինձ մոտ հաշվել տվել։ Ես էլ ասացի, որ իրականում գումար իմ ներկայությամբ Նարինեին ինքը տվել է, բայց ես դրան ուշադրություն չեմ դարձրել ու չգիտեմ, թե որքան գումար է եղել։ Խոսակցությունը ավարտվեց, նա չվիճաբանեց հետս, ուղղակի ավարտել ենք խոսալը։ Սերգեյի կողմից ինձ եղավ լավ ասելուց հետո։ Շուրջ մեկ ժամ անց իմ նշված հեռախոսահամարին զանգ ստացա, 033 83 44 23 հեռախոսահամարից, ներկայացավ որպես Նարինե և հարցրեց, թե ինչի եմ գնացել սուտ ցուցմունք տվել Սերգեյի վերաբերյալ, ես էլ մտածելով, որ օրենքի աշխատակից է, նրան այդ մասին հարցրեցի, նաև հարցրեցի, թե ով է ինքը։ Սակայն չպատասխանեց, ապա սպառնաց, որ ինչ-որ գողականներ ունի, ովքեր իմ հարցերը կլուծեն ու պահանջում էր ճիշտն հայտնել, իբր ես սուտ ցուցմունք եմ տվել, նա ինձ սպառնալիքներ տվեց, ապա հայհոյանք հնչեցրեց իմ հասցեին ու անջատեց հեռախոսը։ Դրանից հետո այդ համարից կամ որևէ մեկը այդ հարցով ինձ չի զանգահարել, նշեմ, որ սպառնալիքները որպես այդպիսին ինձ մոտ վախի տագնապի զգացողություն չեն առաջացրել, ներկայումս նրանց վերաբերյալ չեմ ցանկանում հաղորդում տալ, ուղղակի խնդրում եմ պարզել այդ անձին, ինձ էլ է հետաքրքիր, թե ով է նա, որ հետաքրքրված է Սերգեյի գործով, միաժամանակ նշեմ, որ որևէ այլ անձի հետ խնդիրներ չունեմ, բացի այդ նա նշել է հենց Սերգեյի գործը, և ենթադրում եմ, որ Սերգեյն է նրան ասել, որ զանգահարի ինձ, այսքանը կհայտնեմ, ավելացնելու ոչինչ չունեմ։ Ինչ հեռախոսահամար եք օգտագործում, նշել էի հեռախոսահամարը։ Կարդացի գրված այն խոսքերից, ճիշտ է, որի համար ստորագրել եմ Արկայ Ավեյանի ստորագրությունը, ավագ քննիչ Նազարյանի ստորագրությունը։ Նաև վերադարձեք հիմա դատական շեխ-հատուարին կողմից սկավառակի ստորագրերի համակարգչում, մասնավորապես վերաբերում է կատարված A30-ին։ A30 հարցաքննությանը, Ավեյան 152, 153-րդ էջերում է։ Հարցաքննություններն են, իսկ 160, 191, 195 ծրարը փակ վիճակում է տնտեսված, այն նախագահը դատարանից բացվեց պատվերու միջոցով սկավառակը կա ծրարում, հիմա կկա դեպի համակարգչում և բացառապես հետազոտում ենք վկայի ցուցմունքի հատվածը։ Առաջին ֆայլը միացեք, հասկանանք հերթականության։ Մի փոքր առաջ այնքան, իստեր կապված, առաջ այնքանով, որքանով հասնենք վկայի ցուցմունքը։ Ձայնը այդքան է։ Ինչի՞ մասին դուք տեղեկություններ։ Ասում է, որ այսինքն պետք է արել։ Լսեցի։ Առաջ, այնքանով որ մինչև որ Իրական գործ է, ուզում եմ։ Առաջ։ Չեմ լսում։ Չէ, մի փոքր հետ, կարծես թե ավելի պատասխան հնչեց։ Դուք որպես մայր ու դուք Հայաստանի օրինադատ քաղաք Երկրորդ պարզ։ Կարծիք թող հարցերը կարող է թույլատրել։ Հասկանում եք, որ դա առանց բժշկի Ճիշտ մի տեղ բերել, չբերելը, ինչ կապ ունի կողմից Նարինե Նիկողոսյանի ծեծի ենթարկելու, ինչպես նաև Նարինե Նիկողոսյանի կողմից Ազնիվ Պապյանի ծեծի ենթարկելու դեպքի հետ։ Հարցը ուրեմն ըստ էության տվեք, գործին վերաբերելու։ Հարցը տվեք գործին վերաբերելու։ Գործին վերաբերել ես նրան չեմ ծեծել։ Այդ ձեր այլ հարց ունեք։ Այլ հարցը նա որ ինչը որ ասում են լրիվ տալ չկա, հիմնավորող փաստաթուղթ։ Հարց ունեք։ Չէ, մարդը պետք է ասի։ Պապյան, հարց ունեք, Պապյան։ Չէ։ Տեսաձայնագրառմամբ այս հարցաքննությունը ավարտվեց ժամը 23:25-ին։ Անջատենք։ Հիմա, Ոստիկանության աշխատակից ինչ գործ ունի, էլի։ Ես հարցաքննության ժամանակ գործ եմ, գտնում եմ, որ ունես գրողը չի թույլատրվում հարցաքննության ժամանակ ոստիկանության աշխատակցի մտնել։ Առայժմ։ Նստեք։ Իրենք ձեր ցուցմունքները հրապարակվել են, կարդացվեց դատախազի կողմից, նաև արվեց հարցաքննություններ։ Հիմա ընկալեցիք ընդհանուր, հասկացաք ինչու՞մ էր դա խնդիրը, հակասություն։ Հարգելի լրագրող, եթե հարց ունեք, նորից չկրկնվեք, բայց հստակեցնելու համար։ Հարգելի վկա, ես մինչ հրապարակելը ձեզ հարցադրում կատարեցի, որ նախաքննության ընթացքում ցուցմունք եք տվել, նշեցիք, որ հայտնել եք իրականությունը։ Նաև դատարանի նույն հարցին պատասխանեցիք, որ հայտնել եք իրականությունը։ Կարող եք արձանագրել։ Կներեք, սկավառակը շահանդի եւ կդրադրվի գործի մինչեւ շարունակեք։ Կարող եք արձանագրել իմ կողմից ընթերցված հրապարակված ցուցմունքում ձեր կողմից հայտնած տեղեկությունները համապատասխանում են իրականությունը։ Եղել են այնպես, ինչպես նկարագրել եք ձեր ցուցմունքում։ Այո, չկարող է ասել։ Եվս մի անգամ պնդում եք ձեր կողմից նախաքննության ընթացքում տրված ցուցմունքի եւ իմ կողմից հրապարակվածը։ Այսքան այլ հարց չունեմ։ Պաշտպանության կողմից։ Ես ունեմ։ Պարոն Մաթևոսյան, լսեմ ձեզ։ Այ դուք դատարանում ցուցմունք տալու ժամանակ ասեցի, որ չեք հիշում, որ ձեր ներկայությամբ ասում եք ինչ հակված է։ Իսկ նախաքննական ցուցմունքում նման հատվածներ առկա էին, որ ձեր ներկայությամբ հակված է։ Հիմա ի վերջո ձեր ներկայությամբ ստացվում հարված է։ Հարգարժան դատարան, սարոյում եմ այս հարցադրմանը, վկան արդեն իսկ իմ կողմից եւս մի անգամ այս հարցադրում կատարեցի, պնդեց, որ իրականությունը իմ կողմից հրապարակված, իր կողմից ցուցմունքում հայտնված տեղեկությունն է։ Բացի դրանից, մինչ հրապարակումը վերջինս նշեց նաև, որ ժամանակի անցնելու կապակցությամբ շատ հանգամանքներ չի հիշել, այդ կապակցությամբ մի շարք հարցեր էական հակասություն։ Դե դատախազի հարցին պատասխանեց, ամեն դեպքում դատախազը պաշտպանության կողմի հարցին պատասխանեց, այդ հանգամանքով պայմանավորված, վերջո դուք պարզ էր հարցը։ Կոնկրետ ես հարց եմ տալ, դատախազը բերած ընդհանրական հարց է, ես կոնկրետ հարց եմ տալիս, թող հարցին պատասխանի։ Խնդրեմ, պատասխանեք այդ հարցին։ Պատասխանեք, տեսել եք հարվածելու պահը, ինչ-որ հարվածներ եղել։ Ես այն որ ասում եմ, մի բան ա եղել, հա, եղել բան, ինչ որ չի եղել։ Եղել է, այլ հարց պարոն Մաթևոսյան ունեք։ Չունեք, դուք ունեք, տրամադրեք։ Հարգելի, ինչ վերաբերում է երեխայի կնոջը, այդ հարցով պետք է դատական անցկացված էր հետազոտում կապտուկների մասին պետք է գրանցված էր ոստիկանությունը եւ բժիշկը պետք է ցուցմունք տա ներկայացնել ոստիկանությունը, որ այս կնոջը ծեծ է։ Էդի կարող է անել, որը որ ստեղ ներկայացուցիչ մի ասած ցանկացած լավ հեքիաթ է, որ գնացել է նույնը ոստիկանություն։ Հարցը մեզ հարց է տալ, ունեք հարգելի պարոն դատախազ։ Բժշկական ինչ-որ մի փաստաթուղթ ձեր ձեռքի տակին որ գտնվում է, որ ես ծեծել եմ համ իմ կնոջ, համ իմ երեխուն մի նույն ժամանակ։ Փաստաթուղթը ում եք հանձնալիս։ Հարցը վերապահվում է այս գործին։ Գործին։ Չէ, վկայել ու փաստել։ Հա, վկան։ Ունի ասեք։ Փաստաթուղթ։ Հա, փաստաթուղթ։ Փաստաթուղթ վկա։ Կարող եմ ինքը պահանջի, տանեմ ծեծված ջարդված, այդ կնոջը հիվանդանոց։ Ինչ-որ մեկից պահանջել եք փաստաթուղթ, ինչ-որ բժշկի եւ այլն եւ այլն, մասնակցություն ունեցել եք։ Չեմ տարել։ Չեք։ Այլ հարց ունեք։ Իսկ ես ընթացքում իսկ ամբողջ փաստաթղթերն եմ պահանջելու պետական օրենքի կերպով գրված եւ արձանագրված այս հարցերը իմ ատեքստը չպիտի վերջանա։ Սա պետք է մինչև վճռակ է Եվրոդատարան գնա, քանի որ իմ հիվանդների վրից գողություն ա կատարվում։ Այս մարդը սուտ ցուցմունքով ուզում է ես բերնս։ Ոչ, վերաբերելի հարցադրումները Յուրիշ հարցում եմ։ Վերաբերելի, չէ, գիտեք ինչ, հարցաքննությունը որպես այդպիսին ձեզ հնարավորություն ձեռնել դատարանը։ Հիմա ցուցմունքը հրապարակվեց, այդ Այս հարց է տանում արդյոք։ Անընդհատ որ դու ասեք այդ 2 տարին շփվել ես իմ ընտանիքի հետ, եկել գնացել ես։ Անընդհատ որ դու տեսել ես ծեծ, ջարդ, որ ես իմ կնոջը ծեծում եմ, երեխուս ծեծում եմ։ Ինչի՞ չի ներկայացնում համապատասխան մարմիններին, որ ես իմ ընտանիքը բռնություն եմ կատարում։ Հարցը արդեն իսկ Պատասխանել է արդեն, չկա, այսինքն հարգելի վկա։ Որպես այդպիսին ուշադիր լսեցիք ցուցմունքները, ցուցմունքները ճիշտ են գրված եւ այո կամ ոչ, որպեսզի ձայնագրվում է։ Ցուցմունքները ճիշտ են գրված։ Այո։ Այդ չհիշելու հանգամանքը, որ ասում եք չեմ հիշում, ինչով է պայմանավորված։ Ինձ մի բան էր լոկ չի կարող նայես ոսկի հիշես, բան, բայց որ երկար ժամանակ էլ անց։ Ժամանակ ինչ որ մեկը այդ ձեր կողմից նշված ցուցմունքները, ինչ որ մեկի, չգիտեմ, համոզելու, հարկադրանքի մեթոդներ եղել են ձեր նկատմամբ։ Չէ, բաներ չկա։ Նման բաներ չկան։ Մի հարց երկու ավարտեք, պարոն Թովմասյան, որպեսզի արդեն Ես էլ մի հարց հարցնում եմ, պարոն դատավոր։ Ես մի հարց տամ։ Այդ տեսագրությունը բերում էր, որ ոստիկանության աշխատակիցը ներկա էր։ Ինչ պատճառով էր ոստիկանության աշխատակիցը։ Գիտեք, տեղյակ եք, թե չէ։ Տեսագրությունը որ դիտեցիք ոստիկանության։ Բացի քննիչը ոստիկան կա։ Այդ ոստիկանը տեղյակ է։ Ոստիկանն եկել էր, տեղական էր, որ հանկարծ վեճ չառաջանա։ Դրա համար է։ Եթե Հարց եմ տրամադրեք, պարոն։ Դու Քրիստինե Փարվանյանը նույն ոստիկանությունում Նայիրե Նիկողոսյանի հարցում առ 30 եղել է թե ոչ։ Քրիստինե Փարվանյանը Պարզ է, եղել է Քրիստինե Փարվանյանը։ Եղել է առ 30։ Հարցը պատասխանում եմ։ Քրիստինե Փարվանյանը, որ մեկի այդ շրթերն են գնացել ենք ձեր տուն եկել, Քրիստինեն չի եղել, բայց Քրիստինեն ունի ձեզի բան։ Ես հարց եմ Չէ, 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 ոստիկանությունը Արեսուն եղել է, Արեսուն եղել է, Արեսուն եղել է։ Քննել է։ Հա։ Եղել է։ Եղել է։ Ավարտեցի։ Բայց եղել է, հա։ Եղել է, հա։ Հարգելի դատավոր։ Բայց Ձեր գործի նյութերի միջից սպասվում է երկրորդ վկայի ստեղ արտա գտնվելու պահ, արտա գտնվելու պահ, որովհետև ինքն էլ արտահայտվելու բաներ ունի, ասելու, որը ամեն մարդ իր ասածին պատասխանատու է։ Պապան, դատարան ձեզ պաստաբանները, որ համապատասխան Ես դատարանը ասի, որ Քրիստինե Փարվանյանը եղել է։ Եղել է։ Շատ, ստե, դատարան ձեր հարցաքննությունը համարում է ավարտված, այլ երկար կարող եք հեռանալ։ Ավարտեց հարցաքննությունը, կարող եք գնալ։ Այո, հաջողություն ձեզ։ Քանի որ դատարանը նախատեսել էր հարցաքննել վկային, ըստ էության իրականացվել վկայի հարցաքննությունը և հաջորդիվ պետք է հետազոտի գրավոր ապացույցները, սակայն հաշվի առնելով, որ այդ դատական նիստերը պես կան նշանակված, ուստի դատարանը նախատեսել է մինչ ժամը 11:00 աշխատել, հետևաբար ոչ մեկ դատական նիստ է հետաձգել, հաջորդ դատական նիստում կհետազոտեն ապացույցները, կլսեն մենք մեղադրյալին, որից հետո նաև քննության կառնենք մեղադրյալի միջնորդությունը այլ անձի վկան հրավիրելու հարցում։ Պարզ է։ Իսկ այսպիսով դատարանը որոշում է դատական նիստը հետաձգել և այն նախատեսում է շարունակել հունիսի 2-ին կեսօրից հետո, կողմերին ծանոթացություն։ Հունիսի 2-ին ծանոթացություն կա, պաշտպանության կողմերով նույնպես խնդիր կա։ Օրինակ 3-ին առավոտով։ Չէ, 3-ին արդեն իսկ նիստեր կան նշանակված։ Ամսի 4-ին առավոտյան կարող եք։ Չէ, նշանակություն։ Ամսի 5-ին առավոտյան, քան Ինձ համաբեռնված եմ ամբողջ օրը 5, 6, 7։ 7 շատ են նիստերը։ Ժամանակ չկա միջանկյալ հատվածում, որպեսզի Պետք է հաշվի առնելով ճանապարհային գնալ գալու հետ կապված պատմական դատարան։ 7-ին կարող է, 7-ին դեռ չկա։ 7-ին ինչ գրաֆիկ է ձեզ։ Դեռ չկա 7-ին դեռ։ Իսկ 7-ը, բայց հուլիսի 7-ը շաբաթ է, պարոն Այսպես որ 5, 6, 7։ Հուլիսի 9-ին է դեպքում, այլ որ Հուլիսի 9-ին 4 հատ Հուլիսի 10 ժամը Ժամը 10:00-ին։ Նորմալ է։ Բայց մինչև 11, 12։ 12-ն է։ Մինչև 12-ը հնարավոր է աշխատել։ Որովհետև Երևան կդառնամ, էլի։ Հասցնում ենք։ Այլ հունիսի 10-ին 9:30 տանը սկսել։ Հունիսի 10-ին 9:30։ Առավոտ որպեսզի կարողանանք երկար աշխատել։ Այսօր դատարանը որոշում է դատական նիստը կազմել և վերաժանակել 2025 թվականի հունիսի 10-ին ժամը 9:30։ Դատական նիստի վայրի ժամանակի մասին կծանոթացվի նաև տուժողը։ Դատական նիստը հայտարարում է փակված։ Ապա նա ծանոթ։ Հաջողություն։ Եթե կարելի է, պարոն Կարպետյան, ես ձեր հետ խոսք փոխել։ Եթե կարելի է։ Շտապում եմ ես, լսում եմ։ Բանադրական մեր աշխատանքը։